Христос փոխեց կյանքի ընթացքը. يسوع غير مسار الحياة. Христос փոխեց ինձ. يسوع غيرني. Христос փոխեց քեզի. Ու يسوع غيرك. Անոր գադարածը իմ կյանքի օրերուս ընթացքին ամեն վարգյան գադարվող փորձ մնե. عمله اللي عمله على الصليب هو عمل بعد له تأثير بكل لحظة من أيام حياتي. Քեզի ոտքի կանգնեցուց. هو أقامك. Քո ազատությունը իրական ազատություն էր ավ։ Հու ատեք հրիի հայիի։ Ան մեղ ազատություն։ Հրիի բալալաում։ Ան մեղ զորություն։ Ու բալալաում դու։ Դուն Քրիստոսին մետքունի սաբրելու համար։ Ընտա բիհաջա լալ մասիհ լա տադիր տայիշ։ Դուն ուրիշ բան մեքչունի սաբրելու համար։ Ընտա միշ բիհաջա լա այշի տեն։ Դեր Իսուս խաչին վրա մերավ։ Եսուع մեթ ալա սալիբ։ որպես Եսուս ու նոսքը սինգաբրելու հաթա انا و انت نعيش Քրիստոս իմ հարությունս է Եսուع هو قيامتي Քրիստոս ու հարությունը դե ու Եսուع هو قيامتك Հավիդ է նա գանության, առաջնորդ է